Թափառող շիները Հայաստանում հատկապես Մայրաքաղաքում շատացել են, փաստում են Կենթանասեր կազմակերպությունները։ Տարեկան 180 միլիոն դրամ է հատկացվում UniGraphic-ի կազմակերպությանը, որը միայն Մայրաքաղաքում է պայքարում թափառող կենթանիների դեմ։ Պաշտոնական տվյալներով 2006-ից ոչ ավելի օրս Երևանում սterջածվել է 37000 և ոչնչացվել 83000 շուն, սակայն փողոցում մարդ ու փողոցային ապրանքաների ներդր հաջաղ կարելի է հանդիպել համաձայն չեմ կենթանասերների այն Պնդումներին, թե կենթանները Երևան քաղաքում շատացել են, ուղղակի զմռանա ինչ վերաբերում է այսքան այս յեգանակին, այս զմռանը կենթանները սնունդ հայթայթելու հայդ խնդիր ունեն եւ այդը պատճառ որ գուցե ավելի Ագրոսյვენ դարձել։ Կենթանասերները դժգոհ են։ Թափարողշների դեմ պայքարի պետական մարմինների մեթոդը մեկն է։ Խփելենք, խփում ենք ու պտի խփեն։ Անասնաբույժը հակադարձում է։ Դե ծեվի բաներ չի եղը, որ խփելենք, խփելուենք կամ ոչ էլ վերջ պտի խփենք։ Մեր մոտ միայն միայն կատարումը ասելի զացում։ Քաղաքապետարանի յենթակայությամբ Գորձոգ Յունի գրաֆիկս կազմակերպությունը խախտում է թափարողշների դեմ պայքարի քաղաքագիր մեթոդները, կարծում են կենթանասերները։ Զանգվածային ոչնչացմանի ս երկրորդը դա զանգվածային թաղումների եւ ոչ դիագիզման կիրառումն է, սپانյուցյան դեպքում բացի մարդկային կնեցումից այլ մեթոդների չէ կիրառումն է եւ ամենակարևոր արդյունքի հասնելու համար Ա, այստեղ առանց չի իասեմ, դա համագործակցությունն է կենթայինների համապատասխան կազմակերպությունների շներին բռնելու, կնեցնելու եւ թաղելու մեթոդներն են հին տարածքները, որոնց որոնք գտնվում են քաղաքապետանի տիրապետության տակ կենթաների գերեզմանոցի համար, ոչ միայն անբավարար են, այլ նաև իրենց տված 100.000 կենթանին սպանված առնվազն 1 քառանարդ մետրով հաշվելով, դա արդեն 100.000 քառանարդ մետր տարածքի անուն, որը բնականաբար քաղաքապետարանը չունի, եւ անհասկանալի է, թե ընդհանրապես այդ սպանված կենթաները որտեղ են թաղված, թե ինչպեսի համաճարակ է մեզ սպասում արջեվում։ Դրանք համաճարակի բուն չեն տարածքը մշակվում եւ վերահսկվում է եւ ես չեմ հասկանում թե ինչ նկատառումներից ելնելով են մեր կենթանասերները նման ինֆորմացիա տարածում եւ մարդկանց փորձում ապատեգացնել։ Սասուների մասնագիտական կենտրոնն է, ամսական 3000 շուն է այստեղ կնեցվում եւ 700-ը սterջացվում են։ Հիմա ակտիվ հաճող շները սпасում են վիրաբուժական նշտարին, նրանց մի մասն էլ հետ վիրատական ապակինման բուլում։ Խաբարողշների մասնագիտացված կենտրոն ճորկոտանիները հասնում են նաև բնակիչների հազանգով։ Այստեղ առաջին հերթին ճիճվաթափում են։ Ներքին պարազիտներից բացի կատարվում է ցողարգու արտաքին պարազիտների նկատմամբ, այսինքն մտզերի, գլեշների, լուեերի նկատմամբ։ Դրանից հետո նոր ենթարկվում ասթերիլիզացման։ Այսօր փողոցում էլ հանդիպում են կարմիր, ասպես կարմիր կանաչ վզնոցներով շներին։ Ինչ են, ի՞նչ տարբերանշաններ են դրանք։ Որսերը, արուները կարմիր վզգակներով են, իսկ եկերը կանաչ վզգակներով են։ Որբիսի մարտիք ասենք տեսնելով, նույնիսկ իրենք իմանան որ թվալ շները ասենք ասթերիլիզացվածա կլինիկայից պատվաստվածա, ասենք վարակներ հնարավոր չի տարած մի տրանսիտ։ Անաստամբուժների գործնել հեշտ չէ։ Թափառողշների դեմ պայքարում հասարակությունը 2 տևի է բաժանվում։ 50% -ը կողմ է այդ ամեն ինչին, որ պետքա բռնվի, որ պետքա վնասազերծվի, որ ասենք Հիվան Չները պետքա կանեցի իսկ 50% նրանք ընդհանրապես դեմ են որը ծեվի բան արվում կենտանասերներն ու թափառող շները դեմ պայքարողները միայն մեկ հարցում են համաձայն օրենք չկա հետևողական պայքար ոչ միայն մայրաքաղաքում այլ ամբողջ հանրապետությունում օրենսդրական դաշտի կարգավորում Քալիդեր չի լույսվել թափառող շների խնդիրը անաստամբուջը խորութ է տալիս պատրաստ լինել հնարավոր հարցակումներին ամենակարևորը որ պետքա չվախենակ ասենք ու կաննեք չշարժվեք էլի ասենք վախի չ Փախնել կամ ես հիմա ի՞նչ ժանուններ չանեք Գևան Մuşabrahamian, Նարեկ Գիգեզարյան, Արթուր Հունանյան, Ժամնարատվական